Մեքենան տարել են։ Հանցագործության մասին տեղեկատվություն կա, իրավապահ համակարգը կաշխատի, վստահեցնում եմ, ով որ չէ, չեմ ուզում մեկնաբանել։ Եթե նման բան կա, մեղավորները պատժվում են, մեկնաբանություններ մի կարեք, որակումներ մի տվեք իմ խորհրդականներին եւ օգնականներին, ընդհանուր առմամբ բոլոր իմ կողքը եղած մարդկանց ու իմ դիմակիցներին։ Շատ լավ, խոլիգանություն չի Ջորջ ջան, ես մարդ ծեծել է, խոլիգանություն չի։ Ջորջ ջան, եկեղեցու հայատը նման, նա դրա համար պատժվել է ինքը։ Վստահեցնում եմ, որ ազատության մեջ որ պատժվել է։ Դրանից առաջ ինչի նկատի ունի, 10 տարի առաջ դրա համար ինքը իր պատիժը կրել է։ Ջորջ ջան, չի որոշեցիք, որ այսօրը պիտի անպայման սպես ասենք, չեմ ուզում հարցազրույց տալ, ընկենք մի։ Որովհետև թիրախային հարց եմ տալիս, արդյոք Ես թիրախային հարցերից երբևիցե Արդյոք նրա 10-ամյա երեխան Ինքը 10-ամյա երեխա չունի։ 10-ամյա երեխան նստած եկել է։ Աներձագը չգիտեմ 10-ամյա երեխա ունի, թե չունի, տեղեկատվությունները, եթե որևիցե օրենք խախտվել է, վստահեցնում եմ, պատասխանատվության ենթարկվելու են բոլորը։ Ես Ես երբևիցե որևիցե օրինախախտի չեմ պաշտպանում, եթե որևիցե մեկը, բայց անմեղության կանխավարկածը հաշվի չառնելով, դուք մեկնաբանություններ եք անում, ասում եմ, նման բան եղել է, թե ոչ։ Չէ, պարզվի ամեն ինչ, եթե ինչ-որ բան կա, կպարզվի։